Ողջույն։ Այս կառավարության ու նրա ղեկավարի ուշագրավ գծերից մեկն այն է, որ չնայած բացասական վատ ազդեցություն հետևանք ունեցող որոշումները անգամներով գերազանցում են փոքրիկ դրականին, բայց հանրությանը ներկայացնում են միայն այդ փոքրիկ դրականը, մնացածը թողնում են իր մաշկի վրա զգա։ Դրականն էլ միանշանակ չէ։ Ասենք կայացնում են 10 որոշում, որոնցից 9 դեմ է պետության ու հանրության շահերին։ Այն մեկը կողմ, այդ մեկին կնվիրեն կառավարության ամբողջ նիստը։ Մնացածի մասին կմոռանան։ Վերցնեմ այսօրվա կառավարության նիստը։ 43 որոշում էր, որոնցից մեկը վերաբերում էր ռազմական հիմնարկի լուծարման։ Վարչապետի պաշտոնում Փաշինյանի առաջին որոշումներից մեկը եղել է ռազմատեխնիկական գիտահետազոտական ինստիտուտ ստեղծելը։ Փողեր են ծախսել, որ հայրենական արտադրության սպառազինության արտաքին շուկա դուրս գալու նախադրյալներ ստեղծի, փորձարկում վերլուծություն անի եւ այլն։ Հիմա փակում են, դե որ բանակը քանդել են, ռազմատեխնիկական ինստիտուտը ինչ են անում, կասեք։ Այս լուծարումը թաքուն էր, չզեկուցվող հարցով։ 2 օր առաջ անդրադարձել էին նրան, որ կառավարությունը, որ խոստացել էր 300 դպրոց սարքել նորոգել, 10%-ը հազիվ արել է, փոխարենը փակել է ավելի շատ դպրոց։ Նիկոլը պատասխանում է, թե մենք դպրոց չենք փակում։ Կառավարության այսօրվա նիստում որոշվեց փակել Արտաշատ Արարատ քաղաքի համար 3 հիմնական դպրոցը։ Փակում են, ուսուցիչների են թողնում անգործ, որ 45 միլիոն դրամ տնտես են։ Սա էլ էր թաքուն։ Այսօրվա նիստի ամենակարևոր որոշումը գիտեք որն էր։ Իմ կարծիքով հենց առաջին որոշումը, համաձայնություն տրվեց Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ու նույն հարցով պետական հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգին եւ ուղարկեց սահմանադրական դատարան։ Սա եւս թաքուն էր, չզեկուցվեց։ Դրա փոխարեն կես ժամ Փաշինյանը կարդաց, թե որ փողոցներն են ասֆալտելու։ Հատ-հատ կարդում է 25-րդ հարցում ներառված նախագծով փողոցներն ու մայրուղիները, որոնք վերանորոգելու են։ Դա վստահաբար անում էր նրա համար, որ ասֆալտը Նիկոլի կառավարության միակ քիչ թե շատ հաջողություն համարողները ասեն, տեսեք, ասֆալտը։ Բայց այդ 25-րդ նախագծից առաջ 24 հարցի բովանդակությունը չի կարդում, որովհետև այդ ժամանակ կարծում եմ շատ լսողներ հայհոյանքներ էին շրայլելու։ Այդ սկզբի 24 հարցից մեկով դպրոց է փակել, մյուսով ռազմական հիմնարկ է փակել, մյուսով Հայաստանի սահմանազատման հողերը թշնամուն հանձնող հանձնաժողովի կանոնակարգ է վավերացրել։ Նիկոլը այսօր հայտարարում է Երևան երազ Տաթև Կապան գնդեված ջերմուկ հատվածների նորոգման մասին, բայց որ նույն հատվածներում թշնամուն տվել է հողեր ու դեռ տալու է, այդ նվիրող հանձնաժողովի վերաբերյալ հարցը չի քննարկում։ Թաքցնում է հանձնելու մասին, փակելու մասին, վարկ վերցնելու մասին, լուծարելու մասին նախագծերը, զեկուցում է ասֆալտ անելու մասին նախագիծը, հարկային արտոնության ինչ որ նախագիծ ու հայտարարում Հայաստանը դուրս ենք բերել տնտեսական զարգացման նոր ուղեծիր։ Դու դպրոց ես փակում, ուսուցիչ ես գործից անում, որ 45 միլիոն դրամ տնտես ես բյուջեում, ինչ զարգացման ուղեծրից ես խոսում։ Կառավարությունը 6 միլիոն դոլար չի խնայում, որ հատկացնի համերգի վրա, որը չի կայանալու։ 6 միլիոն դոլար, բայց 100 000 դոլար խնայում է դպրոցի վրա, կրթության վրա, ուսուցչի վրա։ Գնում է Վայոց Ձորի մարզ, Ջերմուկ, հետա գալիս Ճամփին Գրարմյանում, թե հասկացավ, որ միանշանակ Հայաստանը զարգանում է շոշափելի տեմպերով։ Վայոց Ձորի մարզում Ադրբեջանին է հանձնել 100 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք, օկուպացվել է, հետ չեն տալիս, ինքն էլ ասում է զենքով չենք հետ բերելու։ Շոշափելին այ էտ է։ Այդ արագ քանդվող ասֆալտները շոշափելի զարգացում չեն, մանավանդ որ տարին 2 անգամ էլ քանդվում են։ Այդ նորակառույց դպրոցները շոշափելի զարգացում չեն ձեր պարագայում, քանի որ դուք պայման չեք ստեղծում, որ աշակերտները մնան ու 1-2 տարի հետո կես են ընկնում արտագաղթի պատճառով։ Բայց երկրից 200 քառակուսի կիլոմետր հող հանձնելը շոշափելի ողբերգություն է։ Այ այս հանձնումները, տապալումները, լուծարումները չեն կարթում կառավարության նիստում։
ռազմատեխնիկական ինստիտուտը դու բացել ես, դու լուծարում ես, դրանով ընդունելով, որ տապալել ես։ Դրանից առաջ էլ քո բացած ներդրումային կառույցը լուծարեցիր, էլի տապալելու, հարկատուների փողերը քամուն տալու, կոռուպցիայի արդյունքում։ Այդ բաները չեք ասում, չզեկուցվող հարցերի տակ սղացնում եք։ Չէ, ինչի, ձախորդությունները մարդկանց ներկայացնի։ Ոնց որ ընտանիքի հերը մի հատ կավից փոքր ծաղկամ ամբերիտում ու ասի մեբել եմ առել, զարգանում ենք, բայց չասի, որ տան երկրորդ հարկ ինքնագլուխ ծախել է, փողերը կազինոյում կրվել է, գործից էլ հանել քցել են դուրս։ Կառավարության նիստի այսօրվա թիվ 1 որոշումը, որը չզեկուցվող էր, համաձայնություն տալուց հետո ուղարկվել է սահմանադրական դատարան, որ բարձր դատարանը որոշի կանոնակարգում ամրագրված պարտավորությունների Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը համապատասխանությունը։ Գիտեք, երբ 2019 թվականից Նիկոլ Փաշինյանն ընկավ սահմանադրական դատանի հետևից, անդամներ փոխեց ոչ իրավաբան պատգամավոր Վահագն Հովակիմյանի օրենսդրական նախաձեռնությամբ, իսկ Հովակիմյանը իր թերթի լրագրողն էր եղել ընդամենը, այդ ժամանակ շատերս էին ասում, որ Նիկոլ Փաշինյանի նոր կազմով սահմանադրական դատարան է պետք, որովհետև առաջիկայում այդ կառույց են գնալու հակապետական փաստաթղթեր, որոնք պետք է վավերացնել։ Ու Նիկոլին պետք չէ, որ սահմանադրական դատարանում լինի օրինակ Ալվինա Գյուլումյանի նման դատավոր, Նիկոլին պետք են կամակատարներ։ Ումից է կազմված այդ կառույցը հիմա? Փաստաբաններ, որոնք առնչություն են ունեցել Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ քրգործերի հետ, իրեն տարբեր փուլերում աջակցություն են հայտնել, հիմա կարելի ասել իր աշխատողներն են։ Կարծում եմ, որ այսօր Նիկոլ Փաշինյանն ունի այն սահմանադրական դատարանը, որ ցանկացած հակապետական փաստաթուղթ, որ ինքն է ներկայացնում, իրեն պետք է կստանա իր ուզած որոշումը։ Սա առաջինն է, վաղը մի շարք պայմանագրեր են մտնելու այդ կառույց հանձնումների մասին, վստահաբար։ Ու Նիկոլ Փաշինյանի ճաշակով սահմանադրական դատարանը պետք է որոշի Նիկոլ Փաշինյանի հանձնումները սահմանադրական են, թե չէ։ Այս կանոնակարգը հանձնումների փաստաթուղթ չէ, բայց հանձնող հանձնաժողովի մասին փաստաթուղթ է։ Դա ֆորմալ առումով ներկայացրել են սահմանադրական դատարան, ընթացակարգով անցնում է, բայց դա մի հիմնարկ է, որտեղ իմ գնահատման որոշում է կասնում Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության նիստում հարցը չի զեկուցվում, ասում է, հենա սահմանադրական դատանը կընդունի ազգային ժողով, կգնամ կզեկուցեմ միանգամից, կծանոթանաք, արդեն գիտի ինչ է լինելու։ Ու շատ կարևոր է, որ սահմանազատման հանձնաժողովի կանոնակարգը հաստատվում է Հայաստանից տարածքներ հանձնելուց հետո։ Դա հանձնաժողովը քննարկում է, որոշում է, հանձնում են, բայց այդ հանձնաժողովի կանոնակարգը Հայաստանը դեռ չի վավերացրել։ Կարճ ասած, թե ինչ վտանգավոր փաստաթղթեր են դեռ մեր գլխին գալու, այդ մասին ըստ երևույթին գիտեն Նիկոլն ու իր կիրթ կառուցողական կուլտուրական ընկերը։ Ժողովուրդը կիմանա, երբ արդեն գա հանձնելու պահը, իսկ այս պահին ժողովուրդը տեղեկանում է իր աչքին որպես փառ քաշվող մի քանի բաներից, հիմնականում ասֆալտից։ Այս մարդ կարող է մի տեղ ասֆալտ անել, բայց մի ռայոն հանձնել ու ասֆալտով ծածկել։ Ժողովուրդ ջան, ձեզ խափում է ասֆալտով, ինչպես որ խափել է, շարունակում է խափել։ Ժողովուրդը, բայց ավելի ճիշտ կլինի ասել, ոչ թե խափվում է, կարծում եմ, այլ անտարբեր։ Գիտի, որ ստում են, գիտի, որ հանձնում են, բայց անտարբեր է։